Ժողովուրդ բարի օր։ Այսօր բոլորիդ մի հարց եմ գտանջել։ Պատերազմ պետք է եղնի, թե չէ։ Ադրբեջանը քարծագրի Հայաստանի վրա, թե չէ։ Արեք իրար հետ մտածենք, թե ինչ է, ինչ պայմաններ է ստեղծվել, և ինչքան է հավանականությունը, որ կարող է Ադրբեջանը քարծագրի Հայաստանի վրա։ Գնանք հետագանությամբ։ Նախ փորձենք հասկանալ, թե մեր կառավարությունը ինչ կարգավիճակի մեջ է։ Նախկինում բոլոր իմ ծանոթները, բարեկամները գիտեն, որ ես ընդհանրապես տանել չէի կարող այս կառավարությանը ու առաջի հայողներից մեկն եմ, բայց եսօրվա պահով ես կտեսնում եմ այս կառավարությունը սկսել է աշխատել, սկսել է գործել, թե արտաքին աշխարհի հետ կապված, թե ներքին։ Ներքինը թողնանք հետո, դա մեր տան խնդիրներն է, խոսենք, կվերլուծենք, բայց հիմա արդակին աշխարհի հետ կապված ինչ պրոցեսներ են տեղի ունենում։ Առաջինը, որ այս կառավարությունը հաջողվեց Հայաստանին ագրեսորի կարգավիճակի միջից հանել զոհի կարգավիճակ։ Հիմա շատերդ կասեք, վայ, մենք հայ ենք, բան, չէ ժողովուրդ, մենք ամբողջ աշխարհի համար ագրեսոր ենք 30 տարի։ Երբ որ Ադրբեջանը իր ագրեսիվ գործողությունները սկսեց Արցախին հանդեպ, աշխարհը լռեց, որովհետև ամբողջ աշխարհը ճանաչեր Ադրբեջանի ամբողջականությունը, Հայաստանը մինչև օրս չէր կարողացել տալ հակառակ, որ սա ավելի ճիշտ է, քան այս կարգավիճակը, ինչևէ աշխարհը լռեց, նաև աշխարհը լռեց այլ հանգամանքներից ելնելով, այդ պահին Ամերիկայում ընտրություններ էին, կովիդի հետևանքներն էր, այդպես աշխարհը շատ թույլ էր այդ պահին, այսօր աշխարհ ուրիշ կարգավիճակի մեջ։ Բայց ամենակարևորն, որ աշխարհին ցույց տվեցին, որ հայը չէ ագրեսոր, հայը խնդիր չունի, հայը Ադրբեջանի ցող չի ուզը, Ադրբեջանը կուզե հայի ցող, հայը խնդիր չի տեսնի, հայը կսե ես խաղաղության պայմանագրին կերտամ, բայց Ադրբեջանը հա ագրեսիա կուտա, ագրեսիա կուտա, հայը կսե ախպեր, քու հողը դե, քու ժողովուրդ են, տես ինչ կենես, ինքը բլոկադայի ընտարգեց իրա ժողովրդին, իրա իդիկ Ադրբեջանի խոսքերը, չէ։ Եվ հայը փորձեց ցույց տալ աշխարհին, որ տեսեք ժողովուրդ, եթե մենք չփրկենք այդ պային Արցախցուն այն 90-ականներին, դա իրանք արդեն շուտ ոչինչ չասկանային։ Սա շատ խելացի քաղաքականություն էր։ Ի դեպս ասեմ, շատ վերլուծաբաններ առաջ ասում էին Հայաստան ինչու նման կերպ չես վարվում, հետո փոխին շուտ եմ հանին շալվարներն ու շալվարական։ Մեր քաղաքական դաշտի համար դա նորմալ է։ Բոլորը մեր բամ սև են, հետո սիպտակ են, են սվատվա Մալինովկայի միջի կերբարատիկ մենք ենք եսօր, մեր քաղաքական կորդիչներն են, բելը պրիշտում ու բելը, կրասնը պրիշտում ու կրասնը։ Հիմա ես ամեն ինչի միջից, որ Հայաստան նեսկան չարճարվելով բերե հասել նրան, որ Հայաստան էլ այլևս ագրեսոր չէ, ագրեսորը Ադրբեջանն է, Թուրքիան է, աշխարհը դա հասկացել արդեն, կոնգրեսներում, չիրեն պարլամենտներում քննարկում են այդ հարցը, այս կեպել ես ամեն ինչը, Ռուսաստանի դա ձեռք չի տալիս, ես ամենարուսամետն եմ, ես Հայաստանի միջի ամենարուսամետ մարդն եմ, ռուս ազգի լավ ընկերն եմ, սաղ պրոյեկտներս կապված է ռուսների հետ, իմ ընտանիքս գիտեք, որ Մոսկվա կապրի, բայց այս պահին ռուսին ձեռք չի տալիս քաղաքականությունը, որովհետև հայն ինքն իրան է սկսել որոշել, թե ինչն է, երբ նստի, երբ կայնի, երբ ինչ խոսա։ Սա մի հաղթանակ է, որը մենք ունենք արդեն, և սա ուզում են մեզանից առնել։ Ադրբեջանը բերել է զորքերը Հայաստանի սահմանի մոտ է կայնացրել, բայց հարձակվելու շանս չունի, վախ կա մեջը։ Բերեք չմոռանանք, աշխարհն ունեցել է Մուամար Կադաֆի, Սադամ Խուսեին, որոնք միլիարդներով դոլար գցրեին ցաղ աշխարհով, որ իրանք կառավարեին, բայց եկավ մեր պահամ, աշխարհը սա չէ, հոպ կայնեքլը, իզու թոզով կորցրավ այդ մարդկանց։ Ալիև էդ ամեն ինչ շատ լավ կհասկնա, որ եթե աշխարհը որոշում կայնեցրեց իրան ջնջելու, իրան թուրքական, իրա այդ մեծ աղբերը չի օգնի։ Հիմա ինչ են անում, քաղաքական դաշտ են լսնում բոլորը ինֆորմացիա, որ թուրքերն եկան, հասան սահմանին, Ադրբեջանը զորքը քաշեց, հեսա քարծակվի ժողովուրդ, Ադրբեջանն իրա գլխուտերը չէ, ինքը չի գնա վերցնի Արցախը, իրան պիտի դուրմար բաներ եղան, բայց Ադրբեջանն է հասկանալ, ինքը այսօր հարցակվավ, ինքը անկախ Հայաստանի վրա քարծակվի, աշխարհն այդ դեպքում իրան կջնջի,
Հաճում է պետք է սա ամեն ինչը։ Սոչիում կայացած հանդիպումը Պուտին-Էրդողան հստակ տվեց այդ հասկացողությունն ու մեր պետք։ Պես եղավ պայմանավորվածություն Ալիևի Պուտինի մեջ, որ Պուտինը սա վախպեր քեզի, բայց ընդեղ չի խառնումից։ Հետագան անգամ թուրքերը կցեն գրուսները դիքեջ։ Բայց այս պահին կա այդ պայմանով, ու խանգարողը Փաշինյանն է, ամենամեծ խանգարողն այսօր Փաշինյանն է։ Դրա համար նորից Երուսաղեմ սկսվավ, սկսեցին հանել նորից Քոչարյանին, այս մերելներին սկսին զարթնցնելը, թաղած Սերժը ելավ նորից վերև, այդ Սերժի կողքիններին նաև կող են կայնած, կամ Քոչարյանի կողքը։ Ինչ տես ունին իրանք, ինչ կկճվան, որ մենք պարտված չենք, սուտ կխոսակ, դուք պարտված էիք, դուք պարտված էիք, եթե ես առաջ միշտ ցել եմ, որ վայ, գիտեք, Քոչարյանի ժամանակով հակար պիրուտ լավ էր, որտեղ մենք զարթունք ապրանք։ Բայց Հայաստանն այսօր ավելի մեծ քայլերով առաջ կերտա, քան այն ժամանակ։ Շատ եմ քննադատել ներկա կառավարության, ու լեգալի քննադատել, խնդիր չկա, իր ընտրություններով, մարզբետներով, չգիտեմ ինչով, թե խնդիր ունինք, բայց մեր ներսի խնդիրն է, ու մենք որպես հայ իրավունք չունենք թողնալու, որ մեր տեղը կա որոշի ռուսը, ով բդեղնի մեր երկրի ղեկավարը։ Ոչ մի մեղադրող, ովքեր այսօր Փաշինյանին կմեղադրեն, որ այ դու դավաճան ես, այ ես իրենի, ոչ մեկ արգումենտներ չունին։ Մենակ մեր մայլը նստեինք են, պարբաները պամպասանք կինեն, այդ մագարտակն ես Հայաստանը։ Ամեն ինչ պամպասանքի սուտ լուրերի վրա հիմնված, դու ես պաստ ես ձեզի տվել եմ հինգերորդ տալիկը, որը սդի բնորանն է, ու ինչ կա այդ տալիկի հետ կապված։ Դալիկին հավատացողը ինքը արդյունավետ է դեպի լեհման 5-րդ տալիկի որևիցե լուրին հավատա։ Բայց դա տեխնոլոգիա, ուղիները լվալու։ Մենք առաջ կսենք Փաշինյանի դեպի գնացողներին զոմբի կսենք։ Բայց զոմբի ենք դարձա Հայաստանով։ Դուք տեսել եք Երևանի քաղաքապետի ընտրություններին ինչ կկատարվի։ Ավինյանն աշկից լուսը չէ։ Բայց խոսամ ձեզ հետ, առաջարկին թե արի Ավինյանի կողքը կայնի, հրաժարվել եմ, ինչի։ Որտեվ կապիկությունը, կապիկությունը, սաղի մոտը, մենակ Ավինյանի չէ, մնացածի է, այն Վազգենի աղբերը, այն Հայտատիկոն, կապիկության վրա հիմնված է, այս մարդիկ ոչ պրոյեկտներ ունին, ոչ նպատակներ, պրոստը կուզեն կան, նստին է դատորին, սենոր, այ մենք եղանք ստեղ, այն Հայկ Մարությանը, տղաճան, նստար հիշպան չի իր, իրա Ռադկաշիր գնաց իր, այս կապիկության սյուների վրա դրված, այսօր մենք պետություն կկառուցենք, դժվար է պանչունում սենոր։ Բայց էլի կերգնեմ, ամենակարևոր հարցը, որ մենք պիտի մենք ընտրենք մեր ղեկավարն ու բդեանը, ոչ ռուսը, ոչ ամերիկացին, ոչ ֆրանսիացին, ոչ թուրքը, ու եսօր դուրս կսեմ, եթե կարիք կկա, մենք պիտի սաղովի կայնենք Փաշինյանի կողքը, հետո կպրծնենք քարով կուտանք գլոխը կճարտենք, բայց այս պահը պիտի անցնենք, այս պահը պիտի մենք ռուսին ու աշխարհին ցուցանք, որ մեր ղեկավարն է, մենք պիտի ընտրենք, վսյո, չկա էլ երկրորդ տարբերակ։ Էլ չկա առաջվան, որ դուք պիտի նշանակեք, դուք Քոչարյանի հետ պաշտպանողի կեղնեի դորերսի չեք, չէ, չկա ժողովուրդ, պահեք ձեր ինքնիշխանությունը, պահեք ձեր ինքնիշխանությունը, եսօր կառնին նորից ձերից այդ ամեն ինչը, պատերազմ չի եղել, մաքսիմում մեր իրեք տեղ կրակեն թողնան, պատերազմ գլոբալ չի եղել, Ադրբեջանը դկան չկա, որ կարողանա որոշի սուվերեն մի ադամ ուրիշ պետության վրա հարձակվի ու աշխարհը դիլերել, կուտեն Ադրբեջանին, աշխարհը խաչքաշեց ռուսի վրեն, երբ որ գազի, չգիտեմ, տիտանի ու չգիտեմ նավթի, այս ժան տարբերակ էր գրնեն ու գրպեինք, բայց իրանք իրանց սկզբունքների ձելերով խաչքաշին ռուսի վրա, դուք ինչ գիտեք, Ադրբեջանին իրանք ինչ կենեն, մի հավատացեք այդ սուտ պրոպագանդային, որ բերին լծին ես իրիններին, չկա տես բան, ես էլի կկրկնեմ, ոչ կուսակցական եմ, ոչ պաշտոնի գծեկտեմ, որը կիմանակ, որ ես պաշտոնի նստակ կարող եք կակ թեքեք դեմքիս, կամ որևից է կուսակցության անդամտարը, նույնպես, ես ազատ մարդ եմ, կուզեմ կխոսամ, կուզեմ չեմ խոսամ, կուզեմ կքնիմ, կուզեմ չեմ կն, իմ ազատությունս ես ինչ մեկից չեմ տա, դրա համար կսեմ ժողովուրդ, տեր եղեք, այս պան եք, երբ որ դուք պտի ցույց տաք, որ մենք ազգ ենք, ու մենք պտի որոշենք, ով կեղնի մեր ղեկավարը, դավաճան է, մերն է, քարով զարգենք գլուխը չարտենք, լավն է, բերեք հարգենք պատմենք, բայց չունիք մի ադամ արգումենտ, որ ինձ համոզեք, որ ինքը վատն է, բացի պամպասանքներից, լավ եղեք։